Հոկտեմբերի 4-ներ դեռ Արցախում են գտնվում եւ տեղի ունենում հայտնի ողբերգական դեպքը, հարցակումը Շուշիի մշակույթի տան վրա, որտեղ ոստիկանության բազմաթիվ ներկայացուցիչներ հավաքված են լինում ինչ որ խորհրդակցության եւ շատ պարզ էր, որ օթային հսկողություն կա դրոններով ամբողջ տարածքի նկատմամբ եւ ոստիկանությունը հավաքում են մշակույթի տանը ինչ որ խորհրդակցության համար։ Բնականաբար Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը հետևելով այդ գործընթացին, երբ որ բոլոր ոստիկանները մտնում են ներս մշակույթի տուն, ռմբակոծում է մշակույթի տունը, փլուզվում է մշակույթի տան դահլիճը եւ ունենում ենք բազմաթիվ զոհեր եւ բազմաթիվ վիրավորներ։ Այդ կադրերը հայտնվում են սոցիալական ցանցերում, մամուլում եւ բավականին խոճապային տրամադրություններ են առաջանում թե Ստեփանակերտում, թե նաեւ Երևանում։ Մենք դեռ գտնվում ենք Արցախում։ Մենք հոկտեմբերի 5-ին մեր բոլոր հանդիպումներն ավարտում ենք եւ որոշում ենք կայացնում վերադառնալ Երևան, որովհետեւ հոկտեմբերի 6-ին Երևանում պետք է տեղի ունենար ազգային ժողովի նիստ եւ որոշում ենք գալ եւ մեր տպավորություններով կիսվել։ Բնականաբար գույցուններ ռազմական դրության իրավական ռեժիմի հետևանքով ստեղծված տեղեկատվական վակուումը, որ դու հրապարակային չէր կարող ասել որևէ բան, որը որ չի համապատասխանում պետական քաղաքացիությանը, օրինակ ասել, որ մենք պարտվում ենք, օրինակ ասել, որ հայտարարակ վիճակ է ռազմաճակատում, ոչ մի բան։ Եվ ես պետք է ասեմ, որ նաև վերադարձի ժամանակ մենք գրեթե ռմբակոծության տակ ենք վերադարձել, այնտեղ արդեն հարվածներ էին հասցվել Ստեփանակերտից դուրս գալու ճանապարհների վրա եւ հիշում եմ, որ ինչ որ կիսա անտարային կիսա, չեմ գետի միջով, չգիտեմ, ինչ որ արդեն ինչ նմանատիպ ճանապարհներով դուրս եկանք Ստեփանակերտից եւ ուղևորվեցինք դեպի Երևան։ Նորից ամբողջ ճանապարհը այդ տեսարաններն էր ռազմական զինուժի հոսքի եւ շտապօգնությունների այդ արագընթաց տարածությունները դեպի Հայաստանի Հանրապետության տարբեր հոսպիտալներ, տարբեր քաղաքացիական հիվանդանոցներ։ Վերադառնում ենք Երևան, ու ես իմ ամենանեղ շրջապատում փորձում եմ, անգամ իմ նեղ շրջապատում ուղղակի ասում եմ, որ շատ վատ է վիճակը եւ մենք պարտվում ենք, բոլորն այնտեղ ասում են, որ գնացեք, մի բան արեք, կռիվը կանգնացրեք։ Եվ այստեղ տեսնում եմ, որ բավականին ոգևորություն կա մարդկանց մոտ, մարդիկ շատ ոգևորված են, բոլորը խոսում են հաղթանակի մասին, որ հաղթում ենք, հաղթելու ենք, եւ ոչ ադեկվատ իրավիճակ, վեցով ձևակերպեմ։ Անգամ իմ մտերիմ ընկերներից մարդու եմ ես պատմել վատ իրավիճակի մասին, եւ մենք այդ օրվանից սկսեցինք մինչև պատերազմի ավարտը, մինչև նոյեմբերի 9-ը չենք շփվել իրար հետ, որովհետև այդ ընկերս նեղացավ ինձանից, որովհետև նա չէր ուզում լսի ինձանից որևէ վատ դուր։ Ասում էր, մենք հաղթելու ենք, մենք հաղթում ենք, ես չես դու ասում։ Հա, դու երևի դիմությունից ես դրա համար ես նման բան ասում, դե լավ, դու գիտես բան, բայց մենք հաղթում ենք եւ մենք հաղթելու ենք, ոչ մի այլ միտք չպետք է մեր գլխում լինի։ Ասում եմ, լավ, բայց ես եկել եմ Ստեփանակերտից, ես տեսել եմ ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչներին, մարդկանց եմ տեսել, ովքեր տեղեկատվություն ունեն, ովքեր ասում են, որ իրավիճակը վատ է եւ պետք է շատ արագ պատերազմը կանգնեցնել։ Ամեն դեպքում, ինչ եմ ես օրինակը բերում, որովհետեւ նաեւ հիմա է այդ իրավիճակը։ Նաեւ հենց հիմա այդ իրավիճակի մեջ ենք մենք ապրում։ Հիմա են մարդիկ ուզում լսել լավ լուրեր, լավ բաներ ասեք։ Օրինակ ինձ ամեն օր փոստնում տեսնում, ասում են, ասա, որ լավ է լինելու, դու ասա։ Ասում դե զարգացումներ կան մարտահրավերներ, հիմա պետքա տեսնենք, եթե այսպես անենք, այսպես կլինի, եթե այնպես անենք, այնպես կլինի։ Չէ, աղբեր ջան, մի մեզ ծանրաբեռնի, դու ուղակի ասա, որ լավ է լինելու, լավ է լինելու, հաղթելու ենք, խաղության պայմանագիր ենք հեսա կնքում, բան չի մնացել, կնքում ենք։ Ինչ ես դու ասում, որ չէ, որ բայց սա է, բայց ես են ասում, բայց են ասում, սամանադրության, նոր սամանադրության ընդունման պահանջ են դրել եւ սարցին են գրում խաղության պայմանագիրը, կամ ինչի մասն էս խաղության պայմանագիրը։ Չէ, մի ասի նման բաներ, դու ասա, որ հաղթում ենք, դու ասա, որ վերջացել է, սա ամեն ինչ լավ է։ Հիմա էլ չեն ուզում մարդիկ լսեն ոչ մի ադեկվատ որևէ բան,
Եվ ասեմ ձեզ, լսում են բոլոր նրանց, ովքեր հույս են վաճառում ամեն օր, գերայինի պես հույս են տալիս մարդկանց, մարդիկ էս գերայինը ստանում են, այնպես էֆորիայով ապրում են, այնպես որ ամեն ինչ լավ է, բան ուզում են, բան, բայց չեն ուզում ադեկվատություն լսեն, չեն ուզում մարտահրավերները իրական իմանան, պատրաստ լինեն այդ մարտահրավերներին, իմանան ինչ է իրանց սպասվում, ինչ է մեզ սպասվում, ինչի է սպասվում, ինչ պետք է անեն, որ չսպասվի, չէ, ասեք որ լավ է։ Եվ այսինքն տպարություն կարող է պատերազմի ժամանակ կար պետական քարոշչությունը, որի պատճառով բոլորս այդ պետք է մենք ճիշտ իմանանք, դեն ժամանակ ռազմական դրություն էր, ո՞նց ասեին մարդկանց եւ այլն եւ այլն։ Է հիմա է ռազմական դրություն չի։ Դուք ժողովուրդ, դուք ուզում եք լսեք միայն սուտ։ Դուք ուզում եք անդադար ձեզ խապեն։ Դուք ուզում եք, որ սիրեք քաղաքական գործիչներին կամ չէ, process-ները ականջներով։ Եվ այդ իրավիճակը ուղղակի այսօր հիշում եմ, որ այդ էր։ Լավ, հաստում ենք Հայաստան ազգային ժողովինիստի ժամանակ ես ամբյոնից երույթ եմ ունենում շատ կարճ եւ ասում եմ, որ վերադարձել ենք Արցախից։ Այդ երույթը հիմա ուզում եմ տեղադրենք այստեղ, դուք կդիտեք, մի հատ դիտեք այդ պահը։ Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ես մի առաջարկություն ունեմ, որը կապված է բնականաբար իրադրության հետ։ Ես տեսեք, մենք շատ պատգամավորներ Արցախում էին, վերադարձել ենք նիստին, եւ հիմա գիտենք օրինակ ինչ է կատարվում Արցախում, ռազմաճակատում, ըստ էության գիտենք, բայց շատ կարևոր հանգամանք կա։ Ռազմաճակատը ունի երկու ֆրոնտ, մյուս ֆրոնտը դա քաղաքական եւ արտաքին ֆրոնտն է, միջազգային հարաբերությունների հետ կապված, եւ կարծում եմ շատերս ուզում ենք իմանալ, թե ինչ խոսակցություն է գնում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, Միացյալ Նահանգների պաշտոնատար անձանց, օրինակ նախագահ Թրամփի անվտանգության հարցերով խորհրդականի եւ այլ պաշտոնատար անձանց հետ։ Եվ ես այդ հարցերը չեմ կարող վաղը հարցու պատասխանի ժամանակ տալ վարչապետին։ Ես առաջարկում եմ յուրաքանչյուր խմբակցունից մի-մի մարդ կամ երկու մարդ, չգիտեմ, ամեն խմբակցություն թողորոշի, վարչապետին հարմար ժամի, պարոն նախագահ, հանդիպում կազմակերպել, ասենք, եթե գիշերը 3-ին է հարմար, գիշերը 3-ին, նկատի ունեմ, որ գործին չխանգարի, բայց մենք չենք կարող տեղեկացված չլինել, թե ինչա տեղի ունենում այդ դաշտում, եւ այս միասնականությունը պետք է օգտագործել, կարող է մի խորհուրդ էլ մենք տանք, կարող է մի առաջարկել մենք անենք, այս պահին մենք ըստ էության կտրված ենք ամբողջությամբ այդ խոսակցություններից եւ որևէ ձեւով դրա մասնակիցը չենք դառնում։ Իսկ դա ես կարծում եմ չի կարող լավ լինել։ Մի գլուխը լավ է, երկու գլուխը ավելի լավ է, երեք գլուխը ավելի լավ է, եւ լուծումները կան ընդհանուր կոնսուլտացիաներով։ Ես առաջարկում եմ, պարոն նախագահ, քննարկել վարչապետի հետ եւ կազմակերպել նման հանդիպում։ Կարող լինի արժե խորհրդի կազմով, ասենք հանձնաժողովի նախագաներ, ֆրակցիաների ղեկավարներ, տարբերակ կա, ու ցանկացած ժամի, գիշերը 3-ին, 4-ին, լուսադեմին, երբ է իրան հարմար, բայց պետքա խոսանք, ես հարցեր ունեմ, որը վաղը ես չեմ կարա տամ ոչ մեկին։ Շնորհակալ եմ։ Դուք տեսաք, որ ես երիտուն պահանջում եմ ազգային ժողովի խորհրդի նիստ, ինչու խորհրդի նիստ, որ այն լինի փակ, ինչու խորհրդի, որ այնտեղ չլինեն չլինենք միայն ես եւ Փաշինյանը կամ մի քանի օքի, այլ լինի ազգային ժողովի ինստիտուցիոնալ մոտեցում, էլի ազգային ժողովի նախագահը, փոխոսնակները, մշտական հանձնաժողովի նախագահները եւ խմբակցությունների ղեկավարները, եւ այդտեղ քննարկենք իրավիճակը։ Հիշեք, հոկտեմբերի 6-ին ազգային ժողովի ամբյունից ես պահանջում եմ այդ նիստը, որովհետեւ հրապարակային հնարավոր չէ այդ հարցու պատասխանով ասել, որ լավ, որն է մեր պլանը, այս խոճապային տրամադրությունները մի կողմից, մյուս կողմից մենք ունենք իրավիճակ, որտեղ որ մեզ ասում են, որ մենք հաղթում ենք, ամեն ինչ լավ է լինելու, մենք գնում ենք, այսինքն էս մարտահրավերները մեր հասկանանք, ուր ենք գնում, ինչա կատարվում եւ այլն եւ այլն։ Ես հոկտեմբերի 6-ին պահանջում եմ այդ նիստը, եւ այդ նիստից հետո եթե չեմ սխալվում, անգամ նաև հարցազրույց եմ տալիս, շատ փակ, հնարավորինս փակ, հնարավորինս կշռադատված, որ ռազմական դրության որևէ նորմ չխախտենք, փորձում եմ ասել, որ պետք է
վարչապետը, երկրի ղեկավարությունը կապվի մեր գործընկերներին եւ ճանապարհներ փնտրեն բանակցությունների միջոցով կռիվը կանգնեցնելու։ Եվ այս ընթացքում որևէ բան տեղի չունենում, քան այդ էйֆորիայի տարածումը երկրում, մի կողմից մեր զանգերով բանով ճշտելով, Արցախ զանգերով բանով վատ լուրերի բազմապատկման process, վատ լուրերը գալիս են։ Եվ անգամ իշխանական պատգամավորներին եմ ասում, որ վատ ավիճակը, բան նրանք չի ասում, ինձ դա լավ, ինչ ես ասում, բան նրանք էլ տեղեկություններ չունեն մեծ հաշվով։ Եվ հոկտեմբերի 11-ին ազգային ժողովում գումարվում է ազգային ժողովի խորհրդի նիստ։ Սա շատ կարևոր դրվագ է, սրա մասին խոսել ենք, բայց այդ գիտեք երբ ենք խոսել, երբ որ նոյեմբերինից հետո ենք խոսել, երբ որ արդեն երկիրը այդ ցնցումների մեջ էր, բայց մարդիկ չեն ուզում ոչ մի բան լսեին, ինչ հայերը, ոնց հայերը, եւ այլն եւ այլն։ Եվ այդ խոսակցությունը տեղի ունենում, այսինքն գրեթե 5 օր անց վարչապետը գալիս է խորհրդարան, նրա հետ է արտաքին գործերի նախարարը, եւ ազգային ժողովում հավաքվում են, ինչպես ասացի, փոքր խումբ, բայց ինստիտուցիոնալ, ազգային ժողովի նախագահ, փոխոսնակներ, հանձնաժողովի, մշտական հանձնաժողովների նախագահներ, եւ պետք է ասեմ, որ հիմնական, այսպես ասած, պոլեմիկան տեղի ունենում իմև Նիկոլ Փաշինյանի միջև, որտեղ ես սկսում եմ հարցեր տալ, բայց մինչև այդ հարցերին հասնելը վարչապետը արդեն առաջին անգամ, առաջին փակ ռեժիմում, որտեղ որ մենք ենք, մինչև այդ չգիտեմ որտեղ են խոսացել, ինչ են խոսացել, բայց որտեղ որ մենք կանք այդ տվյալ պարագայում, խոսում է այն մասին, որ գործերը ռազմաճակատում շատ վատ են, ունենք կորուստներ եւ սկսում է թվարկել այդ կորուստները, այն ինչ որ մենք Ղարաբաղում իմացել ենք, նա արդեն այդտեղ ասում է, թե ինչ կորուստներ ունենք տարածքային, զինուժը որտեղ է հետ քաշվել, որտեղ են նահանջում, այդ հիշում եք այդ նահանջների պատմությունը, որ նահանջի արդյունքում զորք անգամ կորցնում է իրար եւ նման իրավիճակներ։ Եվ ես տեսնում եմ իշխանական պատգամավորների դեմքի զարմանքը, թե բոլոր նրանքով եր լեռնային Ղարաբաղ չէին եկել այդ օրերի ընթացքում, այստեղ էին, նրանք հմեկու էին, հլուրերից էին իման միջա կատարվում, եւ այդ զարմացած այդ դեմքերը, որ ոնց պարտվում են, ոնց էս ինչա կատարվում, ոնց շատ վատ է, բան։ Եվ ես ասում եմ, բա տեսակ, որ ձեզ ասում ենք, ասենք, այս դեմքերով, ասենք, մինչև այդ կոմունիստը գումարվելը խոսում ենք դե իրար հետ, իրար մեջ, ասենք, չէիք լսում ոնց որ, չէ, ասենք, ոնց ինչ եք ասում, բան։ Եվ սկսվում է այդ մեր հարցու պատասխանը, ես ունեմ որոշակի սղագրություններ, որտեղ ժամանակին առավոտ թերթում նաև այս սղագրությունները հրապարակել եմ, եւ ես ուզում եմ այդ մասը այստեղից նաև ընթերցել։ Ուրեմն, նիստի ընթացքում ասվել է, որ մեր վիճակը շատ վատ է, մենք փաստացի պարտվում ենք, սակայն ոչ մի գործողության կամ այսպես կոչված բեկում մցնելու պլան չի ներկայացվել, ես նիստի ընթացքում ընդհանուր պետք է ասեմ, ոնց որ ընդհանուր ամփոփումն է, թե ինչա։ Այդ ժամանակ խոսում եմ, որ Զորաբ Մնացականյանը մեկնում է, հիշում եք այդ առաջին հրադադարների հայտարությունը, պետք է ես հիշեցնեմ, որ 3 հրադադարի հայտարություն է եղել, մեկը Մոսկվայի միջնորդությամբ, մեկը Փարիզի միջնորդությամբ, մեկը Միացյալ Նահանգների միջնորդությամբ։ 3 հրադադարներն են չեն պահպանվել, եւ ժամեր է տևել ուղղակի հրադադարից հետո խախտումը։ Դրանց առանձին կանդրադառնանք, հիմա ուզեմ ազգային ժողովի խորհրդի այս նիստի մասին խոսեմ։ Եվ այնտեղ վարչապետին ասում ենք, որ կամ ոչ միայն ես եմ ասում, էլի ոնց որ, եթե չեմ սխալվում, Բաղկավաճ Հայաստանից նաև այս հարցը բարձրացած, որովհետև նրանց խմբակցությունից էլ Լեռնային Ղարաբաղում մարդ կար, Արման Աբովյանին եմ հաստատ հիշում, այդ ժամանակ Գագիկ Սարուկյանը դեռևս կալանքի տակ էր, եւ ի պատասխան մեր պնդումների, որ ռուսական կողմի միջնորդությամբ պետք է պատերազմը դադարեցվի, մեր պնդումները որտեղից էին ծնվել, արդեն նախորդ եթերում խոսել ենք, ինչ էին ասում Լեռնային Ղարաբաղում, պետք է դադարեցվի, վարչապետը պատասխանում է, որ ինքը կարող է զանգել նախագահ Պուտինին եւ ասել, որ համաձայն է պատերազմը դադարեցնել եւ Ադրբեջանին զիջել այն, ինչի համար նրանք պատերազմում են։ Խոսքը գնում է, որ իբր թե Ադրբեջանը պատերազմում է 7 շրջանների համար, բայց մեծ հաշվով Ադրբեջանի պատերազմի նպատակը, հարձակումը, այդ ագրեսիան, բնականաբար ավելի մեծ նպատակներ ունի։ Արդյոք խոսքը գնում է Լավրովի պլանով նախատեսված շրջանները զիջելու մասին, բնականաբար այո,
Եվ հաջորդ բոլոր հարցերը վերաբերվել են վարչապետի պլանին։ Այսինքն, լավ, ի՞նչ պլան կա։ Որտեղ ընդ էլ ասում է հետեւյալը, որ օքեյ, ես կարող եմ զանգել Ռուսաստանի դաշնային նախագահին, ասել կռիվը կանգնացրու, բայց արդյոք մենք պատրաստ ենք այդ կռիվը կանգնացնելով գնալ են զիջումներին, որը որ Լավրովի պլանով կա։ Այսինքն, էլի էս պլանը, էլի էս չարաբաստիկ պլանը կամ չգիտեմ, ոնց բառ օգտագործեմ։ Այսինքն, նայեք, էս պլանը խաղաղ պայմաններում չեն իրականացնում նախկին իշխանությունները, էս պլանը խաղաղ պայմաններում չի իրականացնում գործող իշխանությունը, եւ էս պլանը դեռ քննարկվում է հոկտեմբերի 11-ի դրությամբ, եմ սա ես ձեզ ասում, որ դեռ քննարկվում է, էլ այնտեղ պատերազմը գնում է կործանարար։ Այդ պլանի համաձայն ինչ որ մենք պետք է խաղաղ տանք, որ ինչ որ հանգուցալուծում ունենանք, նրանք արդեն պատերազմով գravelով գալիս են, եւ մենք դեռ քննարկում ենք Հայաստանում, որ հա, որ ես զանգեմ Վլադիմիր Պուտինին, Վլադիմիր Պուտինը պետք է ասի, որ դե պատրաստ եք այդ զիջումներին գնանք խաղաղ, բայց մենք պատրաստ ենք այդ զիջումներին գնանք, դեռ այդ հարցն է քննարկում, մենք պատրաստ ենք թե պատրաստ չենք, բան։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ արդեն այդ հոկտեմբերի 9-ին հայտարարվել էր հրադադար, այդ հրադադարը խախտվել էր, սա առաջին հրադադարն է եղել։ Եվ ես վարչապետին հարցեմ դեզ եւ ասում եմ՝ լավ, օքեյ, Պուտինին զանգը, բան, հիմա քննարկվում է, այդ ընթացքում դե բազմաթիվ զանգեր են եղել։ Ասում եմ՝ լավ, ո՞րն է ձեր պլանը այս պահին։ Ո՞րն է պլանը։ Դե ասիք։ Եվ վարչապետը ասում է, ուզում էր խոսել, ես ասացի մի ոպե, խնդրում եմ ներկасնել ռացիոնալ պլան։ Եվ ինքը ասում է, որ ռացիոնալ պլան գոյություն չունի, ասում է, որ պետք է հոկտեմբերի 9-ի հայտարարված հրադադարին հասնել, որ արդեն խախտված է, հրադադարը հայտարարվել չի պահպանվել, վերախմբավորվել, եւ որ այս պատերազմը մեր սարդարապատն է, պետք է պատերազմենք մինչև վերջ։ Սա է լինում այս հանդիպման արդյունքը, բայց հանդիպումը այնքանով է կարևոր, որ մեր պահանջով այն տեղի ունենում, Ա եւ Բ խորհրդանական ուժերը վերջապես adekvat տեղեկատվություն են ստանում, որ բոլոր նրանք, ովքեր չեն եղել Լեռնային Ղարաբաղում, իմանում են, որ կործանարար ընթացքի մեջ ենք մենք գտնվում եւ պատերազմի ընթացքը մեզ համար բարենպաստ չէ եւ քարոշչությունը մի բան է ասում, բայց քարոշչությունը կապ չունի բացարձակապես տեղի ունեցողի հետ։ Եվ ամփոփելով ուզում եմ ասել այս մասը, այս ազգային ժողովի խորհրդինիստի, որ իմ այն պնման, որ պատերազմը պետք է կանգնեցնել, Փաշինյանը հայտարարում է, որ սա սարդարապատ է։ Ինչ է եղել սարդարապատի ժամանակ։ Նաև մեր ժողովուրդը պետք է սարդարապատը լավ ուսումնասիրի։ Ո՞նց են հաղթել սարդարապատի ժամանակ, ինչպես են հաղթել։ Եվ նա ասում է, որ սարդարապատի ժամանակ էլ ռեսուրսներ չենք ունեցել, բայց համախմբել ենք մեր ներուժը և գնացել ենք հաղթանակի։ Եվ հիմա էլ սա էլ է սարդարապատ, պետք է համախմբենք մեր ամբողջ մեր ներուժը, պետք է կրվենք, այո, չկան ռեսուրսներ, բայց պետք է մեր ազգը այդ ռեսուրսները գտնի, նաև կարող եք վարչապետի ուղարձները նայել այդ օրերին, որ նա կոչ է անում Սփյուռքին, ամբողջ ազգին, բոլորի մոբիլիզացիային, եւ ասում է պետք է կրվենք, բայց միևնույն ժամանակ որևէ պլան չի ներկայացվում, թե լավ ոնց ենք այս իրավիճակում որևէ բեկում մտցնելու, կանգնեցնենք ճշնամու առաջ խաղացումը։ Բայց արդյոք մեր հնարավորությունները գնահատված են, արդյոք մենք ունենք այս հնարավորությունները սարդարապատ անելու, ինչ ուժեր են մեր դեմ կուտակված, արդյոք մեր ազգը ունի այդ ռեսուրսը համախմբելու եւ այդ սարդարապատը իրականացնելու։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանքներ կան, որ ես ուզում եմ նաև անդրադառնալ այն արձագանքներին, որ առաջին եւ երկու եթերներից հետո եղել է, երբ որ ասվում է, որ նաև ինձ հարց է տրվում մամուլում, որ Օնիկ Գասպարյանը 4-րդ օրը պատերազմի հայտարարել է, որ կրիվը պետք է դադարեցվի։ Լավ, եւ այնտեղ վեճ կա անվտանգության խորհրդի քարտու հրապարակումի Օնիկ Գասպարյանի խոսքից ինչ որ դրվակ, հիշում եք, ես վեճը եղել է, որտեղ ասում են չկա նման բան, ընդհակառակն են ասել, ու նա ասում է, չէ, ես ասել եմ, պատերազմի 4-րդ օրն եմ ես դա ասել, ես ասել եմ, որ մենք չունենք հնարավորություններ եւ այս պայմաններում մենք չենք կարող պատերազմը հաղթել, պետք է կռիվը կանգնեցնել, եւ նաեւ վարչապետ ունի այդ իր հայտարարությունը, որ ասում է, լավ, բոլորը այդ ժամանակ խոսում էին կռիվը կանգնեցնելուց, ոչ ոք ինչ չէր ասում, որ ինչ ես դու անում, որպեսի կռիվը հաղթես։ Այս հայտարարությունը կա։
Բայց հոկտեմբերի 11-ի ազգային ժողովի խորհրդի նիստում գումարված ես վարչապետին ասել եմ, որն է ձեր պլանը։ Եվ ուզում էր պլանը ասի, ասեցի մի ոպե, ընտրում եմ ասել ռացիոնալ պլան։ Եվ նա ասել ռացիոնալ պլան չկա։ Այդ որ ասում են, որ ոչ ոք չի ասել, բոլորն ասում են կռիվը կանգնացրու է, ոչ ոք չեր ասում, դու ինչ ես արել կռիվը հաղթելու համար, այդ քննարկում, այդ խոսակցությունը եղել է, սիրելի հայրենակիցներ, եղել է այդ ֆորմատում։ Բայց չի ներկայացել, թե ինչ են կանգնել, որ կռիվը հաղթենք, եւ դուք գիտեք այդ քաոսը մոբիլիզացիայի, թե ինչ էր կատարում Զինկոմիս հայատներում, այն խոսակցությունները, որ մարդիկ մոբիլիզացվում են եւ մնում են Հայաստանում, եւ չեն մոբիլիզացվում դեպի Արցախ։ Եվ մենք այս քննարկումների ընթացքում, այս եթերի նկատի ունեմ, մենք չենք կարող դնել ռազմական գաղտնիքի տեղեկություններ այստեղ քննարկել։ Սա իրավաքաղաքական մասն ենք մենք քննարկում այստեղ։ Եվ այստեղ շատ կարևոր է, մենակ ինձ գրում են, ասում են, բայց պետքա դու այդտեղ ասես, բան, ռազմական պլանը, կիրառման պլանը, ճիշտա կիրառվե, թե ճիշտ չի կիրառվե, թե չգիտեմ ինչ կներեք, ազգային ժողովի պատգամավորները, ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները, անգամ իշխանության ներկայացուցիչները, խորհրդարանական, նրանք ռազմական կիրառման պլանի մասին ինչ պետք է ասեն։ Եվ հիմա այս պահից ուզում եմ ետ գնալ, հունվար։ Ուրեմն հունվար ամիսն է, 20 թվականի հունվար ամիսն է։ Մենք մեկնարկում ենք հունվար ամիսը որպես խորհրդանական խմբակցություն, հիշում եք, տեղ ունենում հայտնի գեներալի սպանությունը եւ ամբողջ տարածաշրջանը ցնցվում է Իրանի Իսլամական Հանրապետության հայտնի գեներալ Սուլեյմանի սպանությունն է տեղ ունենում, ամբողջ տարածաշրջանը ցնցվում է եւ արդեն հասկանալի է, թե ինչ փոփոխություն են տեղի ունենում, ինչ է կատարվում։ Եվ մենք հրավիրում ենք խորհրդարանի մեր խմբակցություն, հայտարարում ենք, որ մենք տարին սկսում ենք անվտանգության ոլորտի վերահսկողական մեր գործառույթներով, հրավիրում ենք ԱԽ քարտուղարին, ԱԱՊՏ-ին, պաշտպանության նախարարին, ոստիկանապետին նաև ներքին անվտանգության վերաբերյալ բան, եւ նրանց հետ քննարկում ենք, թե պլան ունեն ախր արդյոք մեր իշխանությունները այն մասին, թե ինչ անվտանգային մարտահրավերներ մենք ունենք։ Այդ հանդիպման մեջ շատ կարևոր է Տոնոյանի եւ մեր հանդիպումը, ԱԽ քարտուղարի եւ մեր հանդիպումը, ԱԱՊ-ի ղեկավարի եւ ոստիկանապետի հանդիպումները արտաքին քաղաքական չեն, արտաքին պաշտպանական չեն, այլ ներքին են։ Բայց կարևոր հանգամանք կա, որ Տոնոյանի հետ հանդիպման ժամանակ մենք տեղեկություններ էինք հավաքել, թե ինչ սուր հարցեր պետքա տանք, բարձրացնենք։ Եվ հիշում ենք, որ սուերը ձեռք բերելու վերաբերյալ կար այս վեճը, որ սուերի ձեռքբերումը սխալ ձեռքբերում է եղել, եւ այն պետք է վիճարկել։ Ա, Բ, սուերը չունեն համապատասխան այդ ռակետները իրենց հետ չեն եկել, չգիտեմ, ծրագրավորված չեն եկել, չգիտեմ ինչ չեն, բան, եւ դրանք կիրառելի չեն մեզանում, եւ պետք է այս հարցերը տալ պաշտպանության նախարարին։ Մենք այդ հարցերը տալիս ենք պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, եւ պետք է ասեմ, նրա պատասխանների պատճառով ամոթից գետինն ենք մտնում, որ նման հարցեր ենք բարձրացել։ Ինչու՞։ Որովհետև նա սկսում է մեզ պատմել, որ դա շատ կարևոր ճիշտ գնում է, այո, եղել է այդ վեճը, բայց սուն բարձանում է օդ, օդում լուծում է մի քանի հակաօդային պաշտպանության միջոցի խնդիր, եւ այնտեղ ասում ենք, մենք ռազմավարական խորհուրդ չունենք, այդ տարածքը, բան, չգիտեմ, այս հարցերը հավաքել ենք, այդ հարցերը տալիս ենք պաշտպանության նախարարին։ Եվ նա ամբողջությամբ հերքում է բոլոր մտահոգությունները եւ ասում է, «Սա շատ կարևոր ճիշտ գնում է, այն չեք պատկերացնի ինչ խնդիրներ է լուծում, ռազմական տեխնիկայի, ռազմական գիտելիքների մասով ներկայացնում է սուերի հնարավորությունները, թե ինչի համար են դրանք կարևոր»։ Եվ մենք ուղղակի ամաչում ենք այդտեղ, թե ինչի էս հարցերը մենք տվեցինք մեր պաշտպանության նախարարին, եւ դրանով ըստ էության մեզ դրեցինք վատ վիճակում։ Սխալ հարցեր տվեցինք։ Հիմա ուզում եմ սուերի հետ կապված այդ ռազմական գնումների հետ կապված մի քանի մեջբերումներ, ասես ինչի՞ ասա կարևոր։ Հիմա էլ, հենց հիմա էլ նույն վիճակն է։ Ռազմական գնումներն իրականացվում են հրապարակային, այսինքն մենք Ֆրանսիայից գնում ենք, չգիտեմ ինչ, Ցեզարները։ Մենք Հնդկաստանից գնում ենք սրանք, ասենք H1-ով, լուրերով, մենք ամբողջ աշխարհով մենք գոռում ենք, թե մենք ինչ ենք գնում։ Միջդեռ ռազմական գնումներն այդպես չեն արվում, դա PR-ի առարկա չի ներքաղաքական, բայց մեզանում այդպես այդպես է։ Եվ մենք ունենք փորձ արդեն, որ մի ռազմական գնումը, որը ներկայացվելա որպես, չգիտեմ, մի հզոր ձեռքբերում,
Կարող այդպես էր կար, որ այդպես չէ, այդպես չեղավ պատերազմի ժամանակ։ Բայց նայենք ինչ ունենք։ Ինչ ունենք։ Ուրեմն ես հանել եմ հայտարությունները, թե սուերի հետ կապված ինչ հայտարություններ ունենք։ Տեսեք։ Նայեք, թե ինչ է եղել մինչև պատերազմը եւ սուերի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանն իր պաշտոնական էջին հուլիսի 3-ին հրապարակել է կարճ տեսանյութ հետեւյալ գրառմամբ. Մեր Սու 30 SM-ները 3 մարտական խոցումով առաջին վարժական թռիչքն են իրականացրել, փորձարկելով երկինք երկիր հրթիռներ դրոհային գործողության համար։ Բոլոր թիրախները խոցվել են բարձր ճշգրտությամբ։ Սուերի մասին առաջին գրառումն է։ Հունվարին մենք հարցնենք տալի պաշտպանության նախարարին, նա լրիվ բացառում է եւ հուլիս ամսին նայեք այս էйֆորիան, որ ոնց է ներկայացվում սուերը։ Հուլիսի 15-ին վարչապետը իր նույն պաշտոնական Facebook-յան էջից հրապարակել էր մեկ այլ տեսանյութ՝ Սու 30 SM-ները դուրս են գալիս մարտական հերթապահության ապավելու ՀՀ օթային սահմանների անձեռմխելիությունը։ Հուլիսի 15-2020 թվականը Սեպտեմբերի 17-ին, պատերազմից 10 օր առաջ, Փաշինյանի կողմից հրապարակվել էր առաջին անգամ մեր 4 Սու 30 SM-ները միասին դուրս են եկել հերթապահության վերտարությամբ տեսանյութ։ Հիշում եք, բոլորը սկիզվում ենք այս տեսանյութները, բոլորը ընդդիմություն ունի, շտապ ունի։ Անգամ Facebook-ում այդ cover edge-ն էին դրվում այս սուերի տեսանյութերը, եւ ես նախորդ եթերում խոսել եմ այդ մասին, որ սեպտեմբերի 25-ին ռազմական գործողությունների սկզբից 2 օր առաջ Վարչապետը հայտարարում է. Հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ մեզ հետ պետք չէ խոսեն ուժի լեզվով։ Դրանից առաջ հուլիսյան մարտական գործողությունների ընթացքում ամեն կերպ մեզ հրամցվում էր, որ Հայաստանն ունի այնպիսի ռազմական պոտենցիալ, որ անհնար է մեզ հաղթել։ Այդ որ ասում են՝ «Բա դուք ընդդիմություն եք, բա դուք չիդեիք» եւ այլն եւ այլն, սա այն ամբողջ տեղեկատվությունն է, ինչ բոլորը որ քաղաքացիները, խորհրդանական ուժերը, արտախորհրդանակ, բոլորն իմացել են, երևի թե բացառությամբ նրանք, ովքեր իշխանությունը փոխանցել են Թավշյա հեղափոխության ճանապարհով գործող իշխանությանը։ Կամ նրանք գիտեին, թե ինչ բանակ եւ ինչ հնարավորություններ ունենք։ Բայց սուերի տեղեկությունների հետ կապված մենք եզես ասում եմ, այդ քննարկման ընթացքում հայտնում ենք միամոթալի վիճակում։ Անվտանգության խորհրդի քարտուղարին ենք հարցնում, լավ, ինչա կատարվում, ինչ հնարավորություններ ունենք։ Բան մամուլում կար, որ անվտանգության խորհրդի քարտուղարը իր նշանակման օրվանից գիրք է գրում հեղափոխության մասին։ Դա այներ ինչով որ մենք զբաղվել ենք։ Եվ նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, մինչև պատերազմը Հայաստանում ինչով էին զբաղվում։ Սա էլ է շատ կարևոր, որովհետև մինչև պատերազմը Հայաստանի օրակարգերն էին։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը, հիշու՞մ եք սահմանադրական դատարանի ճգնաժամը, ինչեր էր կատարվում, խորհրդանում, ինչ է, ինչ կռիվներ, ինչ հալմաղալներ, որ սահմանադրությունը պետք է փոխվի, բան։ Մինչև կորոնավիրուսի էպիդեմիան եմ ասում։ Այսինքն պատկերացրեք, Թշնամին պատերազմը պատրաստում, Հայաստանում քննարկում են Հրայր Թոմասյանին հանելու ճանապարհները։ Ինչպես հանել Հրայր Թոմասյանին սահմանադրական նախագահի պաշտոնից, սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից, եւ այդտեղ դա հանրաքվեի ճանապարհով անել, ազգային ժողովի քվեարկությամբ անել, ոնց անել, ինչ անել, հա որ նա չի թողնում Քոչարյանին նստասնել եւ Քոչարյանին նստասնել, նա թիմ է կորակարգել։ Ես Քոչարյան, Քոչարյանն ուզում է գա սահմանադրությունը փոխել, այս ճգնաժամը, նախկինները, ռեժիմը, բան, այս ամբողջ քննարկումն է եղել Հայաստանում, ու մյուս կողմից գոռում են բոլորը, որ հողերն եկեր են տան, հողերը եկեր են տան, հողերը եկեր են տան, սահմանադրությունը փոխեք, սահմանությունը փոխեք, ճգնաժամ է, սահմանությունը չփոխվի, չգիտեմ, կործանվում ենք, այս սահմանադրությունը պետք է փոխել, սահմանադրական դատանի նախագահին եթե փոխենք, ամեն ինչ տեղը կգնի, ամեն ինչ նորմալ գնում է, մենակ էլ մի հարցնավոր մեզ կանգառում է, ամբողջ երկիրը զբաղված է եղել ապուշությամբ, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, պատկերացեք, որ դեշանությունը բերում է օրակարգ, այդ օրակարգը խորթան է գալիս կամ քաղաքական դաշտ, չէ՞, բոլորը սկսում են այդ օրակարգը սպառել, արձագանքել։ Մենք որպես լուսավոր Հայաստան 23 հունվարին սկսել ենք մեր օրակարգով, որը վերաբերում է անվտանգության սեկտորին եւ պաշտպանության նախարարին, իրա բաննա գալիս ասում փափուկ բարձր է դնում մեր գլխի տակ, այդտեղ ԱԽ-ի քարտուղար, ԱԱՑ-ի պետին ենք հանդիպում, ոստիկանապետին ենք հանդիպում, տարածաշրջանն ասում եմ ցնցվում է գեներալ Սուլեյմանի իսպանությունից հետո եւ մենք տոտալ անադեկվատության մեջ ենք։
գալիս ենք այդ անադեկվատ վիճակով հանգում կովիդի էպիդեմիայի ընթացքում, այդ պիկը մի քիչ չեմ, պիկի ընթացքներ, պիկը մի քիչ նվազել է, էական է չի։ Միացյալ Նահանգների նախընտրական քարոշչություն, նաև հայ-ռուսական հարաբերությունների ճգնաժամն արդեն սկսել է, պետք է դա էլ արձանագրենք, որովհետև ես դա ուզում եմ հանել առանձին կհանեմ, որ ասում են մինչև կան մտահոգություն, ես քննարկենք, որ մինչև պատերազմը ամիսներ շարունակ երկրների ղեկավարների մեջ որևէ խոսակցություն չի եղել, հանդիպում, խոսակցություն, խոսքում է Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության։ Եվ այդ ճգնաժամը արդեն կար։ Այսինքն այդ որ գիտեին նախկինները, որ Լավրովի պլանը էլի առաջարկվել է, Հայաստանը մերժել է, եւ այդ որ Լավրովը պետք է իմանա Հայաստանում ինչ եղանակներ են փոխվել, պետք է նա հասկանա Լավրովը տեղը չի բերում, բան, այդ հայտարարությունները հիշում եք, որ արվել են եւ Հայաստանում ինչ էֆորիա, ինչ բան, մենք սուվերեն ենք, ինքնիշխան ենք, բան, թե դա ինքնիշխան ինչ կապ ունի, դա ինքնիշխանության հետ ոչ մի կապ չունի, ու հետո պատերազմը սկսում է, Փաշինյան, Պուտին, բազմաթիվ զանգեր, թիվը չգիտեմ որ ասեմ, բազմաթիվ զանգեր։ Այդ լա չեմ ասում, որ արեմտյան դեսպանները Երևան քաղաքում նստած, տարբեր երկրների, հանդիպումների ժամանակ պատերազմի, մեզ ասում էին, որ մենք ինչ կարող ենք, գնացեք դիմեք ձեր ռազմավարական գործընկերոջը, թող այդ կռիվը կանգնացնեն, որ մեզ ասում եք մենք ինչ կարող ենք, դրանել կասնենք, դրանել կանդրադառնանք, բայց երկու բան այստեղ շատ կարևոր արձանագրել, որ ունենք ոչ ադեկվատ իրավիճակ երկրի ներսում, ամբողջ երկիրը զբաղված է կեղծ օրակարգերով, տոտալ կեղծ օրակարգեր են, եւ ես անդադար ուզում եմ բանանեմ, էլի զուգահեռներ անցկացնենք այսօրվա հետ, այսօր Հայաստանի Հանրապետությունը ամբողջ ներքաղաքական էլիտան զբաղված է կեղծ օրակարգով, հենց հիմա, ու մենք չգիտենք հիմա պատերազմը մեր դեմ պատրաստվում թե չէ, կամ չի, եթե գիտենք ինչով է հիմա Հայաստանը զբաղված, Հայաստանը գնում է բան, Եվրոմիացիա, գնում է թե չի գնում, ինքնիշխանը Հայաստանը, թե ինքնիշխան չի, առավոտից իրի գուդա է քննարկում, Հայաստանը ինքնիշխանը թե չէ, այս չգիտեմ ես ինչ երկրի արտգործնախարարն է հայտարարել, որ մենք աջակցում ենք ձեր սուվերենությանը, ժողովուրդ ձեր սուվերենությանն ինչ ա եղել, ինչ ուզում երկրի ներսում որոշում ենք, ով ա մեր սուվերենության մեջ միջամտել, քիչեր ցերեք ստեղ մենք սուվերենության պաշտպանությամբ ենք զբաղված, սուվերենությունը ինձ համար բացարձակ արժեք է, անկախությունը սուվերենությունը, բայց ինչ ա արված, հիմա ինչ ա քննարկվում, կեղծ թեզեր են բերվել դաշտ, որ ինչ որ ուժեր կան, ման են գալի չեն գտնում, անկեղծ ասեմ այդ ուժերին, ես չգիտեմ այդ որ ուժերն են, վերագրվում է Ռոբերտ Քոչյանի նախկինը, որ գիտեք իմ հերոսները չեն, բայց մի հատ հայտարություն չեն կան գտնենք, որ այս մարդիկ ասում են նման բան, վերագրվում է իրանց, որ իրանք ուզում են, որ մենք դառնանք ոչ անկախ պետություն, ծայրագավառ, և հետևաբար պայքարագնում իրական Հայաստանի, որ ես այն ինչ որ կա, շուրնուխը, բանը տենց գիրանց, և պատմական, այդ պատմական Հայաստանը որնա, դա պատմականը անկախ չի հաստատ, սուվերեն չի, եկեղեցին էլ ա ուզում, որ Հայաստանը չլինի անկախ, չէ մեկը կարա գտնի մի հատ եկեղեցականի, կամ որևէ նախկին իշխանության որևէ մեկի, չգիտեմ, ում որ վերագրվում է, էս կեղծ, մի նորից էլ կեղծ պայքարի մեջ ենք, այն ժամանակ Հրայր Թոմասյանն էին անում, մի էլ բանն ա, սուվերենության, չգիտեմ, Եմը անդամակցության հանրաքվեի, մի հատ հայտարություն գտեք, որ մեկը ասել ա, մի հատ մարդ գտեք, ունեմ անկեղծ, որ մեկը ասում ա, որ Հայաստանի Հանրապետությունը պետք ա չլինի անկախ պետություն, թեք էդ ձերի քաղաքական գործի ջով, գտեք, հրգեք, տվեք մենք են այնք էդ անդերը, տվեք ես է քննադատեմ դրանց, տվեք գտնենք թե էդ ձևի բան, ամեն օր մամուլ է բան, մարդիկ էդ են խոսում, այսինքն էլ ինչ-որ բանը հրանցվեմ ես, մենք դա քննարկում ենք, կռիվ ենք անում իրար մեջ բան, ով ոնց, թե չեք ուզում լինենք մենք անկախ բան, ճնամին ընդեղ պատրաստվում ա, տարածաշրջանում պրոցեսներ են տեղի ունենում, մենք էստեղ բան ենք, էլի ինչ-որ գերային ենք սպառում, այն ժամանակ հայրենասիրական գերայիններ, մի ինքնիշխանության, սուվերենության, անկախության գերայինն ա սպառում ժողովուրդը, սենց անընդհատ ինչ-որ մի բան տասնեմ սպառեք ժողովուրդ, դու տես լրվեք, մեկ էլ է սա արհավիրքը գալիս ա,
Այս զուգահեռները շատ կարևոր է, անընդհատ ցենց այս զուգահեռներով գնալու ենք։ Նայեք, այն ժամանակ Սուերի գնում, Սուերը մտան օդը փակին, եկան մարտական հերթապահություն, բան, հիմա նույնն է։ Հիմա նույնությամբ Ցեզարներն եկան, Հայաստանը ստացավ, լամյադ նայեք կիլոմետրը, քանի կիլոմետր հեռուակարում խփի, բան, դեռ Ցեզարը չի եկի Հայաստան, չեք ստացել, չեք պարապե, ռակետը չգիտենք ունեք, չունեք, ալ արդեն կրակում եք, արդեն կրակում եք, արդեն հասել եք եսի մոր։ Ժողովուրդ, դուք ադեկվատ եք թե չէ։ Ինչ եք սպառում, ինչ եք նայում, որ նայում եմ նյութերի վերնագրերը, ինչ նյութեր եք դուք դիտում, ասենք 100,000, ես հասկանում եմ, որ ասենք չինեմ, փրկություն կա թե չկա, իմաստ ունի որևէ բան անել, թե իմաստ չունի բացարձակապես, բանը գժանոց է, ինչը։ Եվ նույն բանն է եղել, է նույն բանն է եղել 4 տարի առաջ։ Հիմա էլ նայեք, Իրանի նախագահը զոհվեց, Իրանում ընտրություններ, նոր նախագահ ընտրվեց, բան, Բաքուն պատրաստվում է COP29-ին, էլի բան ենք, օդ ենք ստեղ սպառում, փուչիկ բաներ, թեմաներ, որ մենք շատ մոտ ենք, պատմական հնարավորություն կա, խաղաղության պայմանագիր է, բան, չորդքը, ասենք, դեր դեսպան ժամանակ եմ ասել, որ Ալիևը չի ուզում պայմանագիր կնքի, չի ուզում կնքի, չէ կնքում, ինչ էլ կնքի, չի լինելու պայմանագիր, եթե կնքի էլ էլի, հարկես, եթե ասեն եկեք Բաքու կնքեք, պատկասում եք Բաքվում գնան խաղաղության պայմանագիր կնքեն, ոնց կարելի դժտամական երկրի բանում, մայրաքաղաքում քննարկել բան, պայմանագիր կնքելու հարց, ասենք դա ինչա, նման բաները կնքում են նետրալ տեղ, չէ, մի մայլ էտա շրջանարվում, օդուն պտտվում է, պտտվում է, պտտվում է, պտտվում է, ու էլի բան, կեղծ օրակարգերի սպառումներն է, ինչի մասին արդեն խոսեցի, չեմ ուզում կրկնեմ այս բանը։ Ուրեմն հաջորդ եթեր, այս եթերում մենք խոսեցինք Արցախի իրավիճակ, Արցախի ամփոփում, Արցախից հետ ենք գալիս, Հայաստան ազգային ժողովի մեր վիճակները, պահանջում ենք ազգային ժողովում տեսակ եթերը, նիստը ընթացքում խոսակցություն, նիստը կրկնում եմ, ավարտվում է, ոչ մի պլան, ոչ մի բան, շատ, ասենք ասեմ, դեպրեսիվ տրամադրություններով, և դա հոկտեմբերի 11-ն է, արդեն մի անդրադադար հայտարարվել է, և խախտի չկա անդրադադար, չկա, մենք նաև անդրադառնալու ենք, գիտեք ինչին, որ այդ մարդիկ կան, ասում են, բաները, արևմուտքից զորքեր էին գալիս, Ղարաբաղում կանգնացնեն պատերազմը, խաղաղապահներ, դրան հատուկ անդրադառնալու ենք, բայց այս Փաշինյանը, այս ռուսամետ մարդը, գնաց ու ռուսներին բերեց Ղարաբաղ, գնաց ռուսներին բերեց, ժողովուրդ, ոչ մի այլ ընտրանք չի եղել, իրականությունը հետևյալն է, որևէ այլ ընտրանք չի եղել, բացի ռուս խաղաղապահների մտնելը, միայն դա եղել հնարավոր և էլ ստորագրվելը, այնպես չէ լի, որ ասենք բաները, ֆրանսիացիներ ուզում էին գան մտնեն, Հայաստանը չի ստորագրել, թող որ ֆրանսիացիները գան մտնեն, ամերիկացիներ ուզում էին գան մտնեն, Հայաստանը չի ստորագրել, թող որ գան մտնեն, սկանդինավյան խաղաղապահները, ուրեմն մի հատ Ամերիկայից պաշտոնյա հայտարարում է, որ կարա մի հատ տենց բանը լինի, ամբողջ Հայաստանը միջև հիմա քննարկում է, որ տենց տարբերակ կար, Հայաստանի իշխանությունները, տեսեք, ես ընդդիմության մեջ եմ եղել այն ժամանակ, հիմա էլ, բայց ինչը ճիշտն է, ճիշտը պետք ասել, չէ՞, տանդերը, ունեն հնարավորություն անգլերեն խոսացող բաները բերել խաղաղապահները, մտամ թե ինչ պետք է անեին, մտապարության թե նրանք է բանը, ասել ժորդին ենկուրը դեսնեին անելու, էլի, հա, բայց գնացին ռուսներին, չի եղել ոչ մի այլ ընտրանք, ոչ մի այլ ընտրանք չի եղել, եղել է միայն նոյեմբերի 9-ի այլ ընտրանքը, որը կարող է կարա շուտ ստորագրվել, կարող է ուշ, նոյեմբերի 9-ին ստորագրվել, 8-ին ստորագրվել, 6-ին, 5-ին, 10-ին, հոկտեմբերի, խոսանք դրա մասին, բայց ուզում եմ ասեմ, ես էլ է սուտ, այնքան սուտ եք դուք սպառ է, այնքան եք սուտ սպառ է, տեսել ենք, ինչ որ մեկն ասում է, Փաշինյանը ասել է, չգիտեմ որտեղ ասել, փնտրում եմ, չեմ գտնում, եթե գտնեք տվեք, որ համաձայնվեցինք այդ նոյեմբերին, որովհետև մեր զորքերը ռուսերեն են խոսում, մենակ որ ռուսները կան, անգլերեն չգիտեն, դրա համար ենք տենց ասել, որոշ է, պատկերացնում եք էս բանը, խելագարության, որ ասենք նախ չեմ գտել տենց հայտարություն, չգիտեմ, արել է, չի արել, որտեղ արել, չի համար արել, չգիտեմ, եթե անգամ արել է, բայց ես որպես տեղյակ մարդ գիտեմ այսպես, որ չի եղել որևէ այլ ընտրանք, քան նոյեմբերի 9-ի թուղթը ստորագրելը, ոչ այլ երկիր չի ուզեցել գա մտի, տեղ կանգնի, այդ պատերազմը կանգնացնի որպես խաղապահ, չի եղել այդպես բան, էտա, եղել է, ինչ-որ է եղել է, ասենք, ընտրվել է այն տարբերակը, որը միակ տարբերակն է եղել է, կռիվը կանգնացնելու, այսքան բան,
Ուրեմն հաջորդ եթերին մենք գալու ենք խոսել, հասնելու ենք արդեն հոկտեմբերի 19-ը, հայտնի անվտանգության խորհրդի նիստը։ Դրա վերաբերյալ հարցեր ուղարկեք։ Վարչապետը անվտանգության խորհրդի նիստը հրավիրում, ընդլայնված, որտեղ հրավիրում է խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներին, և նաև հանդիպում է արտախորհրդանական ուժերին, այնտեղ արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչները, Իշխան Սաղաթելյան, Շարմազանը, մյուսները, և դրա մասին ենք խոսելու, որ արդյոք կար հնարավորություն 15-ին կանգնացնելու կռիվը, չկար հնարավորություն, կար, ոնց կար, ինչպես կար, Պուտինն ինչ ասում սրա վերաբերյալ, Փաշինյանն ինչ ասում սրա վերաբերյալ, Շուշին ումներ մնալու, այս անդադար այս քննարկումը կա, և խոսելու ենք դրա մասին։ Սա երրորդ եթերն է մեր, Ձերի հայնակիցներ, կարող եք նայել նոյեմբերի 9-ի գիշերը տեղի ունեցած դա առաջին եթերն է, երկրորդը սեպտեմբերի 27, պատերազմի առաջին օրը, և այս եթերը դեռ չգիտեմ ինչպես կվերնագրվի, սա երրորդ շարքի մեջ երրորդ տեսանյութն է, որտեղ խոսում ենք Արցախի իրավիճակ, վերադարձ դեպի Հայաստան, ազգային ժողովի խորհրդի նիստ, խորհրդի նիստում առաջին անգամ քննարկվում է մեր անելիքները, արդյոք մենք պլան ունենք, թե չունենք, և նաև զուգահեռներ ենք անցկացնում այն ժամանակվա զենքեր գնելու էֆորիկ վիճակների, այսօրվա զենքեր գնելու էֆորիկ վիճակների, այն ժամանակվա կեղծորակարգերի, որ երկիր ամբողջությամբ զբաղված էր դրանով, այսօրվա կեղծորակարգերի, որ երկիրն ամբողջությամբ էր զբաղված կեղծ սուտ օրակարգերով, և կշարունակենք մյուս մեր հաղորդումը արդեն հոկտեմբերի 19-ի անվտանգության խորհրդի նիստից, այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ ես ուզում եմ խնդրել ձեր հայնակիցներ, որ այս նյութը հնարավորինս տարածեք, միացեք YouTube-ի իմ ալիքին, Telegram-յան ալիքին, բաժանորդագրվեք, որպեսզի միանգամից, երբ որ եթերը գնում է, անմիջապես կարողանաք դիտել այն, և ոչ թե դրա անդրադարձներին հետևեք մամուլում, որտեղ խեղաթյուրվում է ամբողջությամբ, թե ինչ են խոսում, ինչ են ասում։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։